Ոգջույն բոլորին, սա ուսուցիչների համար է, այս լայվը սկսնակ ուսուցիչների համար ինքնագովազդի հետ կապված։ Մի անգամից սկսեմ փոքր քննադատությունից, ստեղ օրինակը ցույց տամ։ Ձեզ սա անգլերեն աճի համար խումբն է, այսինքն բացի այն, որ կա անգլերեն աճի համար edge, կա նաև անգլերեն աճի համար խումբ։ Հա, ես որ ստեղծել եմ իրան 6-7 հոգի աղել ներսը, հիմա 899 մարդ է։ Այսինքն այս մի քանի 100 մարդը իրանք իրանց ոտով են ցենց ասած եկել այս խումբ, ես սպամ չեմ արել, բոլոր անձանոցներին ծախից աչից սաղ ընկերներից չեմ ավելացրել, ուղղակի տեսանյութերից մեջ ասել եմ, որ կա ցենց խումբ, ժողովուրդ ջան, հա, սա առաջին խորհուրդն է, որ կարաք ստեղծեք edge-ից բացի խումբ, հա, այդ մեկ։ Երբ որ եղող խմբերում եք նյութեր դնում ուսուցիչներ ջան, օրինակ ես իմ խմբում English Nare, հա, ինքը իրան ներկայացնում է նարեն, իրա ծառայությունները, ու վերջ։ Խնդիրը նրանում է, երբ այս տիպի նյութերը սկսում են կրկնվել, ձանձրալի է դառնում, օրինակ Nare-ի մի քանի post ես հեռացրել եմ, որովհետև նույն գովազդը copy-paste է արվում։ Մար Սարգսյանը եւս։ Օրինակ Մարի առավելությունը Էնա Nare-ի հանդեպ, մի քիչ լույս ավելացնեմ, որ ինքը գոնե նկար ա դնում Իրանից, ինչը շատ լավ ա ուսուցչին տենալը, բայց տեսեք 1 2 իրար հետևից, մեկը մի օր առաջ, մեկը 22 ժամ առաջ, նույն մարդը, նույն պոստը, նույն խմբում իրար հետևից արել ա, հա, շատ եմ խնդրում սենց բաներ մի արեք, որովհետև ես ավելորդ պոստերը հեռացնում եմ, հա, եւ սա նաեւ խմբի որակն ա գցում։ Հիմա սա ուղղակի remove եմ անում, բայց կրկնվելու դեպքում շատ նաև կարող է mute անեմ կամ տարբեր այլ սանկցիաներ կիրառեմ, հա։ Տեսեք, օրինակ ես ինչ, ես սա էլ իմ գովազդն է, հա, օրինակի համար իմ խմբում ինձ գովազդում, ինչ եմ ես անում, ես ինչ որ նյութ եմ դնում հենց անգլերենով, քանի որ անգլերենի խումբ է, ինչ որ հարցեր եմ տալիս սովորողներին, կարող է այս հարցին ոչ մեկ չպատասխանի, բայց գոնե նյութը այն, որ անգլերենով ինչ որ բան են կարդում մարդիկ, կարան մտնեն նայեն, սա ծիծաղալու հումորային նյութ է, հա, այսինքն ես տալիս եմ արժեք, ու սա շատ կարևոր է, արժեք տալը, հա, կամ օրինակ մարդ կա, տեսեք Անիի դեպքում ինքը ասում ա դաժ անիմաս պլյուսեր մի դրեք, բայց մարդը չատ ա բացում, հա, ուզում ենք չատ բացել եւ դիմել շփվել անգլերով, ինչը շատ кайֆ է, այսինքն սա էլ ա մի քայլ, որ կարելի է անել, բացի ինքդ քո մասին տեքստան ընդհատ copy paste անելուց, ինչ որ արժեք տալ, հա, չես ուզում անվճար չատ բացել, շատ լավ, no problem, բայց մտածի ինչ որ բանի մասին, այստեղ մի ուրիշ մարդ 15 հոգու անվճար հրավիրել ա իրանց ինչ որ product-ը փորձարկելու, հա, սարկում մինչև 15 հոգի անվճար կարան անգլերեն սովորեն, հա, այստեղ նույնը ես եմ օրինակ արել, ասենք չատ եմ առաջարկել, հələ որ բաներ չկան, հա, պատասխաններ, ամեն դեպքում այստեղ արդեն ստիպված նշել եմ, նորից եմ կրկնում այդ կետը, որ արժեք ներկայացրեք, ստեղծեք ու տվեք արժեք խմբի մասնակիցներին, որովհետև մենակ երբ որ ձեր մասին նյութն ա, դա սովորողին մենակ ասում ա ձեր գոյության մասին, ինչը օքեյ, հա, վատ չի, բայց լիք անգլերեն ուսուցիչներ կան, ճիշտ է, ես կամ Նարեն կա, մյուս աղջիկ անունը ինչ էր 3 տարանի, Մար, հա, Մար, ու շատ-շատ ուսուցիչներ, ինչը լավ է, բնական է, երբ որ գնում ենք սուպերմարկետ, լավ է, չէ, որ շատ ապրանքներ ա լինում ու դու կարում ես ընտրես ըստ տեսքի, ըստ որակի, ըստ գնի, ինչի քեզ ամենաշատն է համապատասխանում, նույն ձևով առողջ մրցակցությունը առողջ շուկայի դեպքում, հա, կան տարբեր ուսուցիչներ, ամեն սովորող իրան հարմարը ընտրում է, դու պետք է բարձրացնես քո արժեքը որպես ուսուցիչ, հա, եւ դրանով աչքի ընկնես, ոչ թե անընդհատ նույն բանը copy paste անելով, մեկը ես դաժե մեկ-մեկ մտնում եմ այս հետաքրքիրը, օքեյ, ով ուրիշ ինչա post արել խմբում, հետաքրքիր ինչ որ բան էր, ցավոք սրտի շատ չեմ գտնում, ինչ որ հավեսա, որ մարդը իրա product-ն ա գովազդում, ասում ա եկեք, մենք ձեզ 15 անվճար տեղ ենք տալիս, հա, ված չի, էտելա ինչ որ բան, էտելա լավ, քան պրոստը քո նկարը,
մասին ձեզ ընդամենը copy paste անել, հա, որը շատ շատ ցանցացնող է, okay, կոմաս քո արժեքը դու բարձրացնում ես կոմասին պատմելով, ընդ որում եթե մենակ կոմասին ես պատմում, դա էլ լիարժեք չի, կոմասին որպես անգլերենի ուսուցիչ պատմելով, հլա հլա ես մարդամեկ է, լսեց, ճպճպոց լսեց, զարտնեցիր մուրկա, դու էլ ես կակա ուզում, you want some candy? Okay. Our little kitty, she's not little though. Our Mrs. Cat. Ha. Օրինակ, վկայական ինչ որ ունես, եթե ունես վկայական քննություն ես անձնել, դրանք ցույց տուր. Եթե չունես, շատ լավ տերմին կա bootstrapping. To bootstrap, բուտեր են մեծ բաներն են, կոշիկներ են, սապոգին ման, որ ձգում ես, bootstrapping-ի ստրատեգիան հետևյալն է, արա են ինչ կարաս ես պահին ձեռիդ տակ եղածով, օրինակ եթե դու սկսնակ ուսուցիչ ես, չունես ոչ մի վկայական, ոչ մի փորձ, կարաս անվճար դասեր առաջարկես եւ ասես, օրինակ անվճար դասի դիմաց տվեք ինձ review, Facebook-ում կան review-ներ, հա, հիմա ես դա ցույց տամ, հետադարձ կարծիք էլի, ասենց ասած հետադարձ կապ բառը ես դից չեմ սիրում, որտեվ կարծիք, հա, սովորողի կողմից կարծիք, հիմա նորից շուրջ տամ իմ screen-ը, այստեղ օրինակ անգլերեն աճի համար image-ը մտանք, սա արդեն խումբը չի, սա edge-ն է, եւ այստեղ edge-ում, հա, ասենց ինչ, հա, չէ, ներքևին, այ այստեղ ինչքան կնոպկաներ կան, ճիշտ է, եւ այս կնոպկաների մեջ կա reviews, այ այստեղ reviews որ մտնում ենք, տեսեք իմ review-ները 5 է, 7 տարբեր մարդ, երբ որ քեզ դրական կարծիք հա տալիս, իմ դեպքում 7 հատ կարծիք էր պետք, որ ես 5 աստղա երևա, մինչև այդ ասում է հլը որ չկա կարծիք, սո ամեն մարդ կարա իրա կարծիքը թողի, Արսենին հետ օրինակ մենք ընդամենը մի հանդիպում ենք արել, իրան ինտերվյու էր պետք, անգլերենով ինտերվյու պետք գնար, խաղացինք խաղ, որտեղ ես իրան հարցազրուցավարն էի, լրիվ անգլերենով, հետո իրան ինչ-որ ֆիդբեք տվեցի, ինչ-որ ակցենտի հետ կապված, բառապաշարի հետ կապված, ու իրան իսկ խնդրեցի, ինձ տվեց մի հատ review, հա, մյուսն էլ արդեն տարբեր-տարբեր աշակերտներ են, հա, ում հետ դասեր են կարել, մարդ կա հայերենով ագրել, եթե ճիշտ եմ հիշում, որոշ review-ներ կան, պետք է ավելի շատ լինի, բայց այս պահին չի գնում, այսինքն դու կարաս, եթե սկսնակ ուսուցիչ ես առանց ոչ մի վկայականի, առանց ոչ մի բանի, թե կուզ անվճար դաս առաջարկի, ասա ես քեզ դաս կտամ անգլերենի, անվճար դու էլ ինձ review տուր, եւ այդ review-ները հրապարակի, իմ էջում օրինակ ես ոչ միայն այս գրավոր review-ները ունեմ, տեքստի նման, հա, իմ արխիվում սովորողներ ունեմ, ովքեր ինձ տեսանյութեր են ուղարկել, ես ցույց եմ տալիս, հա, այդ մարդը ոնց է խոսում, կամ մարդ, որ ամաչում է, չի ուզում երևա, մենակ ձայնային է ուղարկել, իրա ձայնայինն եմ միացրել ու մեկնամ իրա իհարկե իրանից նախապես թույլտվություն խնդրելով, հա, եւ մի ուրեմն Նիդերլանդներից էլ աշակերտ ունեմ, ով չէր ուզում իրա ձայնը լսվի, դե հիմա ասենք մեծ մարդ է, իրա որոշումն է, ասացի լավ, օքեյ, տեքստը ուղարկի, ինքը ընդ որում Facebook-ի հետ էլ լավ ընկերներ չէր, հա, հայուհի է, որ ընդ է ապրում Նելին, սո մենք իրար հետ որոշեցինք, որ ինքը ուղակի Viber-ով ինձ կուղարկի այդ տեքստը եւ ցույց կտամ ու կկարդամ, այսինքն տարբերակները շատ-շատ են, հա, դու քո արժեքը որպես ուսուցիչ պետքա դրանով բարձրացնես, հա, քո մասին ինչ են ասում քո աշակերտները, եւ դու ո՞նց ես դասավանդում, եթե ոչ մի բան չունես, նորից եմ ասում, ես էլ որ սկսում եի ոչ սերտիֆիկատ ունեի, ոչ պեկինում էի դասավանդել, այտենց տկլոր ունեի մենակ սերը, հա, սովորացնելու, գիտելիքը սկսելու հանդեպ սերն ունեի, տկլոր զրոյից եմ սկսել, ես ընդհանրապես դասեր եմ պատրաստել, որոնց մասին շատ դրական կարծիքներ կան, մեկին դուր կգա, մեկին դուր չի գա, it's okay, այսինքն քննադատություն միշտ կլինի, հիմա այդ դասերս էլ կարամ ցույց տամ, ամենահին դասերը YouTube-ում անգլերեն աճի համար, ալիքում 5 թե 6 արդեն տարի առաջ ուղղակի սկսել եմ,
թե ոնց եմ ես սովորացնում, իմ մեթոդը ոնց է աշխատում։ Դասերը այն ինչը, որ ես սովորողիս հետ անում եմ, հա, օնլայն եմ դարձրել, ոնց եմ ես աշխատում, ամեն մի փոքրիկ դետալը, հա, դասի սկզբում ինչից եմ խոսում, առաջին դասը ինչ թեմայի մասին է, հա, սկսած այբուբենից։ Այբուբենից բացի, ես շատ կոնտենտ ունեմ նաև հայերենով, բացի անգլերենով սովորացնելը և հայերենով անգլերեն սովորացնելը։ Ես ունեմ շատ կոնտենտ հայերենով հոգեբանական թեմաների մասին, սովորողներին ինչ-որ խորհուրդներ, թե ոնց է կարելի ավելի արդյունավետ սովորել։ Եթե չես կարում խոսաս, ասենք գնում ես ինչ-որ անգլերեն ես սովորում երկար ժամանակ, բայց պարբերաբար ինձ մոտենում են, ասենք, սովորողներ, ովքեր ասում են, գիտես, ես էս բանում եմ սովորել ես ինչ ժամանակ կենտրոնում, բայց խոսալ չեմ կարում, հա, և իրա հետ մենք ուրիշ ռազմավարություն ենք մտածում իրա համար։ Ես իմ արժեքը, հա, օրինակ, եթե ես ընդունենք, որ ուսուցիչները ապրանքներ են սուպերմարկետում դրած, իմ տուփը, իմ շիշը ոնց է ավելի փայլուն, ավելի հետաքրքիր, իմ աշակերտների կարծիքով, իմ ստեղծած կոնտենտով, հա, ես ունեմ աշակերտներ, արդեն ասեցի, եղել է Բելգիայից, չէ, Նիդերլանդներից, հայուհի Գլենդելից, երկու հոգի ունեմ Նյու Յորքից, աշակերտ Ռուսաստանից, ովքեր բոլորը ինձ այ այս տեսանյութերով են գտել։ Հայախոսները այս հայերեն տեսանյութերով են գտել, ռուսախոս աշակերտս մի այլ, ասենք, տեսանյութով։ Սա իմ առաջին, օրինակ, դասն է անգլերենաճի համար։ Ահա, այստեղ հիմա մի փոքր այնքը 128,000 դիտում, այսինքն 128,000 մարդ տեսել է ինձ այդ նույն սուպերմարկետի անցորդների նման, հա։ Ես ինքս իմ համար ստեղծել եմ տեսանելիություն իմ նյութով, հա, հուլիսի 2016 թիվ, այսինքն 5 տարեկան, հա, 5 տարի առաջ սկսել եմ։ Այս դաժե այս լինկերը վաղուց չկան այս վեբսայթ, հա, չէ, այս հնա կարող է լինի։ Փոխվում է, հա, շատ բաներ փոխվում է, ասենք ես նեֆյուիլը, որ սկսել եմ, հիմա ուրիշ ձևով եմ, հա, ինձ դիրքավորում, ինչևէ ինքը իմ legacy-ն է անգլերեն ասած, հա, այս տեսանյութերը իմ ժառանգությունն են, որոնց համար ես ուրախ եմ ու հպարտ եմ, այսինքն ես սիրով, էնտուզիազմով այն տիպի դասեր եմ սարքել, որոնք շատ օգտակար են, հա, բաները ցույց տվեցի, 2000 like, հա, ինչը շատ թույն թիվ է, 2000 like և կոմենտների թիվը, էլի կոմենտները չի երևում։ Ահա, YouTube-ը մեկ-մեկ գնաց բաները անում։ Կամ YouTube-ից է, կամ իմ էս device-ից է, բայց եթե ճիշտ եմ, մի քանի 100 կոմենտ պետք է լինի այստեղ, կոնկրետ այս տեսանյութի տակ։ Ահա, թո, նո, երևում է, սխալ եմ, մի քանի 100 չի, 170 կոմենտ, հա։ 170 կոմենտ, Գովերքո, հա, ինչ հավես է, շնորհակալություն, ինչ լավն է։ Այս կոմենտներն էլ, այս կոմենտները եւս իմ ժառանգության մասն են, հա։ Ոնց են մարդիկ ինձ տենում, ոնց եմ ես ինքս ինձ այդ շուկայում դիրքավորում։ Ուսուցիչներ խնդրում եմ եւ առաջարկում եմ ավելի կրեատիվ եղեք, ավելի լավ արդյունքներ հասնելու, արդյունքների հասնելու համար եւ նաեւ մեկը ես ծանրանում եմ, երբ որ նույն մարդու նույն post-ը երկու անգամ կարդում եմ, ու ես արդեն չեմ էլ ուզում այդ խումբ մտնեմ։ Ես նաև որպես խմբի ադմինիստրատոր այդ անհանգստությունը ունեմ, հա, ով գովազդներ է դնում, ես հեռացնում եմ գովազդները, այդ մարդուն եմ խմբից հեռացնում անգլերենի հետ կապ չունեցող նյութերը։ Անգլերենի գովազդները, իմ կոլեգաների promotion-ները ես թույլ եմ տալիս, որտեղ ես հավատում եմ ազատ շուկային առողջ մրցակցությանը, հա, իմ համար այդ կարևոր գաղափարներ է, ընդ որում ես որպես մի անգլերենի ուսուցիչ, ես կարամ X քանակի աշակերտներ ունենամ, օրինակ իմ մաքսիմումը ես ուզում եմ 8 լինի, հա, 8 լավ վճարող աշակերտ, իմ համար ես տենց թիմ եմ դրել, հա, ու իմ համար խնդիր չկա, որ ասենք այլ ուսուցիչներ, ես իմ 8-ը եթե օրինակի համար ունեմ,
Այսինքն ես չեմ կարա սպասարկեմ բոլոր, հա, անգլերեն սովորել ցանկացող մարդկանց։ Ընդ որում, քանի որ նաև իմ գները ցենց միջինից բարձր են, ես գիտեմ, որ ես լիքը ցենց հաճախորդներել եմ, ցենց ասած, հանձնում կամ կորցնում, նո կորցնել չեմ կարա, ասեմ, որտեվ իրանք իմ հաճախորդներ չեն ի սկզբանե, հա, գնային այդ քաղաքականության պատճառով։ Դրա համար դա լրիվ օքեյ է։ Բայց նորից ձեզ առաջարկում եմ, ընդ որում մեկը ես իմ գները ասում եմ, այդ իհարկե մարքեթինգի հարց է, ով ոնց նախընտրում է, բայց ես որ գնում եմ խանութ, ես շատ ուրախ եմ, էլի, որ տերում եմ ապրանքը, ուտակը գինը գրած է, չեմ գնում աշխատողին հարցնում կներեք, ես ինչ կանա, հա, ու մտքիս մեջ կասկածում, կարող է ինձ բարձր գին ասեց, մտածելով, որ ես ասենք թե տուրիստ եմ, հա, գինը այնա դրած է։ Նույն ձևով ես իմ դասերի գները ասենք թե ասում եմ, ու դա եւս տենց առաջարկա ձեզ, կարաք մտածեք դրա մասին, դրա մեջ ոչ մի վախենալու բան չկա, ձեր ապրանքների, ծառայությունների գները հստակ ասելու համար։ Հակառակը սովորողը արդեն կիմանա, որ ահա, այս մարդու գները ասենց ասենց է, հա, ուստի դրա մասին էլ մտածեք, որ ձեզ holistic, հա, այդ բառը ես շատ եմ սիրում, whole, ամբողջական, ոչ թե age-ով ագրվում, այլ w-ով, whole age-ով, h-o-l-e, նշակում է post-անսկ, իսկ whole w-ով նշակում է ամբողջական, հա, հետարքերը նաև holy, սուրբ բառը դա ինչ-որ կապեր ունի, բայց մի գուցե ուրիշ տեղ առան դրան բանանեմ, դրա մասին խոսանք ուրիշ կոնտեքստում, ում են միգուցե նոր աշակերտա, չգիտեմ, բայց հետո կպատասխանեմ։ So, holistic մոտեցում է նա, երբ որ ով եմ ես, ինչ եմ անում, ոնց ինձ գտնել, ինչքան արժի, այդ ամբողջ տեղեկատվությունը դու որպես ուսուցիչ քո մասին ներկայացնում ես, from A to Z, հա, կամ ալֆայից օմեգա, սկզբից մինչև վերջ, պոտենցիալ հաճախորդի, պոտենցիալ աշակերտի մոտ ոչ մի հարց չմնա։ Ահա դա հոլիստիկ մոտեցումն է, երբ որ սա հարցերին, ինչը սովորողին հետաքրքրում է, դու պատասխանում ես։ Okay? Դա էլ մի խորուրդ, չես ուզում գներդ ասել, դա քո իրավունքն է, մեկը ես ասում եմ, դա արդեն մոտեցումների տարբերությունն է։ Քո կոնտենտը եւ վեբսայթը, գիտեք, անվճար բաներ էլ կան, wordpress.com-ում դու կարաս քո համար բլոգ սարքես անվճար, ինքը երկարաժամկետ փոքր գործիք, այսինքն հրաշքներ պետք չի սպասել, իհարկե առանց վեբսայթի էլ է կարելի աշխատել, no problem, բայց դա լրացուցիչ, ասենք մի քանի տասնյակ մարդ, երբեմն մի քանի 100 մարդ, եթե լավ ես աշխատում, կարա քո վեբսայթով էլ քեզ գտնի, հա, սա մի քիչ ցենց ասած advanced level-ա, դրա համար չեմ շատ կենտրոնանում իր վրա, գոնե Facebook-յան ալիք, YouTube-յան ալիք, այդ մի քանի բանը, որ ունենակ, ես կամ օրինակ TikTok-ում էլ, Instagram-ում էլ, Adnaklastik-ում էլ, եթե ներվերը չի հերիքում, ասում ես, վայ, այդքան պետք է պոստանեմ ամենտեղ, գոնե 2 տեղ, եթե կարաս 3 տեղ ներկայացի, Facebook, YouTube, Instagram ենթադրենք, չնայած դա նաև քո թիրախային լսարանից է կախված, ում ես դու ուզում հասնել, օրինակ TikTok-ը ավելի ջահելական է երիտասարդների համար, բայց կարա նաև այդ երկարաժամկետության մոմենտը կա, որ ամիսներով, օրինակ, քեզ կարա ոչ մի բան չկա։ Այդ իմ դեպքը ես պատմել եմ, որ Պեկինում, որ երբ դասավանդում էի անգլերեն, այնտեղ ռուս տուրիստներ էին ընդունել, 2 օրով ուղակի թույլ էի տվել, որ իրա իմ մոտ մնային, այդ couch surfing-ը հավես վեբսայթով։ Իրանք իմ մասին պրոստը նշել էին իրանց բանում, որ ես մարդ անգլերենի ուսուցիչ ա, եւ ինձ այս տարի, ասին 3 տարի հետո, 18-ից հետո, առաջին իմ սովորողը դրեց Ռուսաստանից, հա, 3 տարի հետո, այդ նյութը նայելով։ Մի գուցե ինձ ուրիշ մարդիկ էլ գրեին, եթե ես իմ Instagram-ը ավելի լավ նայեի, հա, օրինակի համար, որտեւ իմ Instagram-ին ես չէի հետևում, ու սկսեցի ավելի շատ հետևել այս առաջին գրողից հետո, չէ, իրանից առաջ էլ էի մի քիչ սկսել հետևել, բայց իրանից հետո իհարկե դա ավելի sense լավ խթան հանդիսացավ։ Երկարաժամկետությունը շատ կարևոր է, հա, որ ճիշտ ռազմավարություն ընտրես որպես ուսուցիչ, ու հասկանաս, որ կարող է մի քանի ամիս ընդհանրապես քեզ ոչ մի բան քո նյութերը չբերեն, դրա համար ասում եմ, մի հատ անվճար դաս կարասանես եւ մի հատ review ստանաս, ինչը շատ արժեքավոր է
թե քո մասին ինչ են խոսում քո ծառայություններից օգտված մարդիկ, օքեյ։ Դա շատ լավ, ասենց ասած, արդար փոխանակում է, քեզ պետք են կարծիքներ սովորողի, իրանց պետք է անգլերենի դաս, եթե լրիվ սկսնակ ես, կարաս դաժը զրոյից, այսինքն անվճար անես, հա, այդ կոնտենտը, անվճար սովորացնես, և learning by doing, հա, սովորել անելով, հա, ես դաժը կասեի learning by teaching, ուսուցիչների համար շատ կարևոր է, սովորել սովորացնելով, դասավանդելով, ինչը լրիվ օքեյ է, շատ կարևոր է դու լսես քո սովորողներին, թե իրանք ինչ են ուզում, իրանք ինչ են ասում, հա, դասի վերջում դու կարաս իրանց հարցնես, ամեն ինչ լավ էր, թե չէ։ Ես օրինակ իմ դասերի վերջում ընդհանրապես 3 տարբեր գնահատական ենք փոփոխում իրար հետ, սովորողը ինքն իրան է գնահատում, թե ըստ իրա ինքը ոնց էր այս դասում իրա performance-ը, հա, իրա ներդրումը, ասենք հայերեն, հա։ Հետո ես եմ իրան գնահատական տալիս, վերլուծում ենք ամբողջ դասը, ինքը ինչ արեց, ոնց արեց, ես էլ իմ գնահատականն եմ իրան տալիս, եւ վերջում սովորողը ինձ է գնահատում, հա, սա միգուցե կոմֆորտի հարց էլ է, ավանդական ուսուցչի համար, յա, ոնց սովորողը ինձ գնահատի, այդ էգոիզմը արժե հաղթահարել, հա, եւ ես ունեմ այդ գնահատականները, որ սովորողներն էլ ինձ են տալիս ինչ որ կրիտիկա, ու ես բարբերաբար փորձում եմ ինչ որ տարբեր ձևերով ստանամ տեղեկատվություն, հասկանալով, որ մարդը կարող է նաև քաշվում է, ինձ բար ցածր բալեր տա, հա, դրա համար ասում եմ, օքեյ, ինչներ ամենալավը, ինչը դուրս շատ եկավ, ինչ կարամ փոխեմ, որ ավելի լավը լինի դասը, կար ինչ-որ մի բան, որ դու կուզեիր ստանայիր, բայց չստացար, հա, եւ այդ մեթոդները աշխատում են, սովորողները ինձ ասում են, այսա շատ հետաքրքիր էր, այ ինձ դուր եկավ այս խաղը, որ կամ ինձ դու տվեցիր այդ հանձնարարությունը, ես իմ մասին առաջին անգամ տեսանյութ նկարեցի, դա շատ հավես էր ու շատ կարևոր է ինձ, որպես ես որտեվ ծրագրավորող եմ, ինտերվյուների պետք է մասնակցեմ եւ այլն, հա, պետք է ինձ ներկայացնել կարողանամ, հա, so այդ ամենը բարձրացնում է նաեւ քո առանձին դասերի որակը, լսել սովորողին եւ իր տված կարծիքի հիման վրա փոփ ինչ-որ բան ավելացնել, փոփոխել, եթե դժգոհող չեմ կարծում, բայց մեկ է տեսար դու, չգիտեմ, շատ մեծ ակնկալիքներ ուներ մարդը, շատ է քեզ քննադատում դասի վերջում, դու կարաս որոշես, օրինակ գիտես, օքեյ, շնորհակալ եմ քո արժեքավոր քննադատության համար, ես քեզ կարամ նվիրեմ մի հատ էլ անվճար դաս, օրինակի համար, հա, իրա ֆիդբեքը արդեն հաշվի առնելով, բայց դու իհարկե պարտավոր չես, սա արդար փոխանակման սկզբունքն է, կուզես հաջողություն ասա այդ մարդուն, կուզես իհարկե ավելի լավ կլինի, որ երկու կողմերը իրարից գող հեռանան, հա, այտենց բաներ, ուրիշ ինչ կարամ ասեմ, ամենակարևորը էտա էլի, ով եմ ես, ինչ եմ առաջարկում, ինչ արժե, ոնց կապվել իմ հետ, 4 ամենակարևոր հարցերը որպես անգլերենի ուսուցիչ, քո կոնտենտով պետք է ներկայացնես եւ քո ծառայություններից օգտված մարդկանց ձայնով ինքդ քեզ ներկայացնես եւ ուրիշներին ներկայացնես, նորից եմ կրկնում այս 4 կարևոր հարցը, ով եմ ես որպես անգլերենի ուսուցիչ, հա, ես ով եմ, ինչ եմ արել, ոնց եմ դասավանդում, online, offline, ինչ մեթոդներ եմ օգտագործում, հա, ոնց եմ դասը հետաշկիր դարձնում, ով եմ ես, հա, ինչ եմ առաջարկում, հա, անգլերենի դաս եմ մենակ առաջարկում, թե ուրիշ բաներ էլ, անգլերենի մենակ մասնավոր դաս, թե խմբային դասեր էլ, մենակ online, թե offline էլ, մենակ մի ժամանոց դաս, թե սովորողին տալիս ես ընտրելու հնարավորություն, եւ այլն, եւ այլն, ով եմ ես, ինչ եմ առաջարկում, հա, ոնց գտնել ինձ, դա էլ է կարևոր, դա կարա նաև վերջում լինի, հա, այդ կոնտակտների մասը, ես օրինակ հասանել եմ իմ Viber-ն եմ միշտ թողում իմ սոցիալական ցանցերի, հա, այդ Facebook-ի եւ այլնի հաղումները, հա, եւ ամենավերջում ինչ արժե, իմ համար դա էլ է կարևոր, որ երևա, որտեվ ես որպես մարդ իմ բանը, հա, սովորական անհատ, իմ հոգեբանությունը սենց է աշխատում, երբ որ ես գնում եմ շուկա ու այս ապրանքի գինը գրած չի, արդեն մի քիչ լարվում եմ, երբ որ մարդը ինձ գինը ասում,
որտեվ սփյուռքահայի տեսքում եմ նախ եւ առաջ, հա, ու սենց հետաքրքիր արտակինով ես գիտեմ, որ ինձ մի քիչ բարձր գներ են ասում երբեւե։ Երբ որ ապրանքի գինը գրած, ընդ որում դա տեղացիներին էլ կարան ասեն, հա, ես ուղղակի ասում եմ, որ իմ դեպքում նաեւ այդ բաները կան, որոշ մարդիկ են ինչ որ ակցենտ են մեկ-մեկ լսում խոսալուց, չգիտեմ։ Ասում են, հա, լավ, էսի փողոտ ձյաձյայա։ Որ գրածա գինը, ես արդեն վստահ եմ, էսի հենց էս գիննա բոլորի համար, էլի, ավելի վստահ եմ այդ գնային քաղաքականության մեջ, հա, իհարկե դու կարաս զեղչեր առաջարկես, հա, ինչը լրիվ օքեյ է։ Ես օրինակ անվճար աշխատել եմ սահմանամերձ գյուղերում ապրող երեխեքի հետ, մի խմբի հետ, որովհետև գտել եմ, որ այդքան կարամ տամ, այդ օքեյ է շաբաթը օրինակ երկու անգամ այդ երեխեքին իմ գիտելիքը տալ, իմ ընտրությունն ա եղել, անձնազոհություն չեմ արել, ինձ չեմ կտրել ինչ որ բանից, ունեցել եմ ժամանակ, ունեցել եմ ցանկություն, էդ էլ ա օքեյ, եւ այդ երեխեքն էլ են իրանց կարծիքներ օրինակ իմ էջում գրել, հա, այսինքն արդար էլ ինչ որ փոխանակում ա եղել, ես իրանց տվել եմ ինչ որ բան, իրանք ինձ տվել են արժեքավոր իմ համար ինչ որ բան, երկուսս էլ արժեք ենք փոխանակել, արժեքավոր, հա, ինչ որ բաներ ենք իրար տվել։ Երբ որ դու մենակ քո մասին նյութ ես գրում անգլերենի ուսուցիչը, դրա արժեքը շատ ցածր է իմ համար։ Դաժե եթե ես անգլերենի ուսուցիչ եմ փնտրում, ինձ հետաքրիր, ով է այս մարդը, ինչ է արել, ինչ են իրա մասին ասում, հա։ Okay. So, էդել այդքանը, միգուցե առանձին լայվի ժամանակ վեբսայթս էլ ցույց տամ, ում հետաքրքիր է, թե ինչ է կարելի անել վեբսայթում։ Ափսոս, հին վեբսայթս, այնտեղ 9 կուրս ունեի վեբսայթում դրած, այդ սաղ ժամանակ ինչը հետևեցի, մի կողմ թողեցի, հիմա զրոյից եմ սարքում, բայց ինչը նաև հավես է, զրոյից սարքել է արդեն եղած բագաժով, հա, արդեն ունեցած կերսափորձով, սո, դա էլ առանձին ինչ-որ դասի ժամանակ ցույց կտամ, պարբերաբար ապդեյթներ կանեմ ուսուցիչների համար, ում հետարքիր է վեբսայթ սարքելը, ով չունի փող, չի ուզում վեբսայթի մեջ ներդնի, հա, կամ ժամանակ կամ տեխնիկական գիտելիք, նախ wordpress.com-ը անվճարա, ուղղակի միշտ wordpress.com-ը կերևակ կամ weebly.com-ը, հա, քո բանի վերջում, ինչը խնդիր չի, մարդը մեկա կլիկ է անում մեր դարաշրջանում, ընդհանրապես ինչ էլ գրածա, վրան կլիկ ես անում, բացում է այդ վեբսայթը, հա, որ քո մասին ամբողջ նյութը միտեղ հավաքված լինի։ Եվ քեզ նաև Google-ը կարա այդ դեպքում մի թեթև promote անի, որ մարդը գրում է անգլերենի ուսուցիչ, եթե դու լավ ես քո վեբսայթը սարքել, այ քեզ էլ ինքը ցույց կտա միտեղ, հա, որ ահ, սա էլ անգլերենի ուսուցիչ, okay, so ձեզ տնամ իմ այն ուսուցչուհիներին էլ, երեխեք ջան, ձեզ էլ կդնեմ այս նյութը ձեր բանի տակ, և հուսով եմ, որ դուք էլ ձեր կոնտենտը ավելի օգտակար ու բազմազան կսարքեք, որտեղ արդեն հոգնում եմ այդ նույն բաները, քանի հատ արդեն հեռացրել եմ, որտեղ ամեն օր, երբեմն օրը երկու անգամ նույն տեքստը, նույն նկարով share եք անում ցանցրացնողը, և մարդը այդ խմբից հեռանում է, խմբի մեջ, ամեն խմբում դու ունես այդ կոճակը, որ notification-ներ ստանաս այդ խմբի մասին, թե չստանաս։ Ես ինքս ամեն օր այդ խմբում պոստեր չեմ անում, որ մարդիկ չսեղմեն այդ կոճակը ու էլ այդ խումբը վաբշե մեռնի իրանց համար, իրանք չտենան այդ խումբը, հա, իմացեք, որ չափից շատ այդ հոգնացնող բանավ անելով դուք վնասում եք նաև խմբին, որովհետև մարդիկ ուղղակի սխմում են այդ կոճակը, որը խմբի գոյության մասին ոչ մի բան չիմանան ու չեն էլ մտնում այդ խումբը, օքեյ, ուստի օրու մեջ եւ բազմազան օգտակար ինչ որ բաներ post արեք, okay, thank you, have a great day, ստեղ կդնեմ նաեւ իմ Իդրամի հիմա comments-ների մեջ, իմ Իդրամի ուրեմն թիվը 4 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
տան քո առաջին աշակերտը միգուցե գտնես այս խորհուրդները կիրառելուց հետո, you're welcome, կարաս ինչ որ գումար ինձ donate անես իմ Իդրամին, okay, որպես շնորհակալություն, դա եւս կլինի արդար ինչ որ փոխանակում, okay, որտեղ ես անվճար եմ սարքում ես կոնտենտը, օգնում եմ իմ սկսնակ գոլեգաներին, ինքնուր իմ գիտակից որոշմամբ եմ տանում, հա, եւ ուրախ կլինեմ, որ ինչ որ բան դրա դիմաց ես ստանամ, պարտավորություն չկա, բայց ցանկության դեպքում, you're welcome. See you.